Ադրբեջանը աջակցում է ՄԱԿ-ի և դրագլխավոր քարտուղարի կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին ուղված ջանքերին։ Այս մասին նշվել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնի Գուտերեշի միջև կայացած հեռախոսազրույցում։ Երկրի ղեկավարը նշել է, որ COVID-19 համավարակի դեմ պայքարի շրջանակներում Ադրբեջանը առողջապահության համաշխարհային կազմակերպության տրամադրել է $10 միլիոն։ Մարդասիրական և ֆինանսական օգնություն է հատկացրել ավելի քան 30 երկրների։ Որպես միավորման շարժման նախագահ Իլհամ Ալիևը կազմակերպության անդամ երկրների անունից երախտագիտություն է հայտնել գլխավոր քարտուղարին։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի COVID-19-ին նվիրված հատուկ նիստ անցկացնելու կոչին արագ արձագանքելու համար։ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ տվյալ նախաձեռնությանն աջակցել են ՄԱԿ-ի ավելի քան 130 անդամ երկրներ։ Ադրբեջանի նախագահը ընդգծել է, որ գլխավոր քարտուղարի առաջնորդությունը կարևոր դեր է խաղում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի COVID-19-ին նվիրված հատուկ նիստի հրավիրման գործում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնի Գուտերեշը ընդգծել է, որ աջակցում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի հատուկ նստաշրջան անցկացնելու Ադրբեջանի նախաձեռնությանը։ Նա հայտարարել է, որ ՄԱԿ-ը պատրաստ է համագործակցել Ադրբեջանի հետ տեխնիկական և լոգիստիկ հարցերի լուծման գործում։ Ադրբեջանը ակտիվորեն աշխատում է ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների իրականացման ուղղությամբ, հայտարարել է Անտոնի Գուտերեշը։ Հեռախոսազրույցի ընթացքում նախագահ Իլհամ Ալիևը և գլխավոր քարտուղար Անտոնի Գուտերեշը վստահություն են հայտնել, որ ՄԱԿ-ի առաջիկա հատուկ նստաշրջանը կարևոր քայլ կլինի կորոնավիրուսի համավարակի հաղթահարման ուղղությամբ։